Ողջույն, ես Անահիտն եմ, սովորում եմ Արևելյան դպրոցում առաջին դասարանում։ Վաղը իմ առաջին ճամփորդությունն է։ Ճիշտ է, ես շատ եմ ճամփորդել, բայց հիմա առաջին անգամ եմ գնում ընկերներիս հետ ճամփորդության։ Գնում ենք Կոտայքի մարզ, Նեղուցի վանք քայլելու։ Իսկ հիմա եկեք իմ ճամփորդական պայուսակը դասավորենք։ Առաջին անհրաժեշտ իրերը՝ աղբի տոպրակ և ձեռնոց։ Եկեք դասավորենք։ Աղբի տոպրակը և ձեռնոցը մի քիչ շատ եմ վերցրել, որ ընկերներս մոռանան, ես իրանց տամ։ Հաջորդ անհրաժեշտ իրերը թաց և չոր անձրոցիկն է։ Դնենք պայուսակի մեջ։ Վերցնում ենք չփչացող սնունդ մեզ։ Լանչբոքսի մեջ առավոտյան կդնենք բրդուճները։ Չենք մոռանում ջրի մասին։ Դե ինչ, մեզ վաղը բարձր տրամադրություն և բարի ճանապարհ, լավ անցկացնենք շատ։ Իսկ ինչպես անցավ իմ ճամփորդությունը, ես ձեզ անպայման կպատմեմ, որտեղ ինչ արել ենք, լավ տոն ենք անցկացրել։ Հաջողություն, կհանդիպենք։